Հանքարդյուն աբերությունը սկսել է Հայաստանի ավերման գործընթացն ու շարունակում է այն մինչև հիմա, մտահոգված է բնապահպան Մովսես Մանուկյանը։ Նրա կարծիքով, եթե նույն տեմպերով շարունակվի, ապա մեր երկիրը շուտով կվերածվի Աֆրիկայի, որտեղ դարասկզբին հանքահումքային էքսպանսիա տեղի ունեցավ։ Այս ոլորտը Հայաստանում ամբողջովին կոռումպացված է։ Կոռումպացված է, որտեղ մենք իբր ազատականացրել ենք ոլորտը, իբր այդպես ով ասես կարող է գալ հանքի շահագործման իրավունք գնել, բնականաբար ոչ առանց իշխանական այդպես բարեհաճ վերաբերմունքի։ Ամենացցուն և բացասական օրինակը Ամբուլսարի օրինակն է։